հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոիլ ընկերությունն իր Մոթուլ ապրանքանիշով։ Mobil, Shell, Mobil Mac, Morris, Kicks, Valvoline, Castrol, Lotus, Motul, Lukoil, Անրահայտ նավթարդյունաբերողների բարձրակարգ և օրիգինալ յուղերը, Boomerang ավտոյուղման կետում, Plus իջեցված գներ և անվճար սպասարկում փորձառու մասնագետների կողմից, Boomerang ավտոյուղման կետ։ Մեր հասցեները՝ Տիչինայի 127 կոտորակի 2, Անդրանիկի 56 կոտորակի 9։ Բարև մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Արևածագը միշտ գեղեցիկ է, առավել ևս, որ Արեգակն իր ջերմացնող շողերն է տարածում հայկական լեռնաշխարի մի փոքրիկ հատվածի վրա, որ կոչվում է Հայաստան։ Արևի շողերի հետ իր ողջույնն է հղում նաև ավտոդրայվը, որ երկարատև ընդմիջումից հետո առիթ ունի հանդիպելու մեր վաղեմի ընկերների հետ։ Դե իհարկե, խոսքը Բումերանգ արշավախմբի մասին է, որ ավանդույթի համաձայն կազմակերպել է արշավ դեպի Հայաստանի տեսարժան վայրերից մեկը։ Այս արշավով կարելի է ասել կատարվում է արշավների սեզոնի բացումը, և մենք դեռ շատ առիթներ կունենանք հանդիպելու Բումերանգցիներին։ Ինչպես վայել է իսկական արշավականներին, Բումերանգցիները վաղ առավոտից հավաքվել են մայրաքաղաքի Տիչինայի փողոցի վրա գտնվող Բումերանգ ավտոյուղման կետի մոտ, իրենց ավանդական մեկնակետում։ Մինչ մեկնարկն ազդարարել է, նրանք ավտոմեքենաների վրա ամրացնում են Հայաստանի և հենց արշավախմբի դրոշները։ Վերջապես ամեն ինչ պատրաստ է մեկնարկի, և ավտոշարասյունը հանգիստ սկսում է ընթացքը։ Շատերիդ երևի արդեն հետաքրքրեց, թե ուր են ընթանում ամենագնացները, բայց միշտապեք, ամեն ինչ իր հերթին։ Շարասյունը, որի մեջ մտնում են տարբեր երկրների արտադրության ամենագնացներ, ընթանում է դեպի մայրաքաղաքի հարավ։ Ի դեպ, այս անգամ արշավականներից Գևորգ Վլասյանը վարորդից վերածվել է ուղևորի, ինչու՞։ Նա ուղղակի վաճառել է իր ամենագնացը և փոխարենը ձեռք է բերել BMW մագնիշի սեդան, որն իհարկե այսպիսի արշավների համար չէ։ Հավանաբար Գևորգի մեջ նախանձն է գլուխ բարձրացրել, երբ մեր հաղորդման ռեժիսորին տեսել է իր BMW-ն վարելիս։ Լավ, ինչև է։ Մենք բազմիցս առիթ ենք ունեցել համոզվելու Բումերանգի տղաների կազմակերպվածության ու օրինապահ քաղաքացիներ լինելու մեջ։ Այսօրվա արշավը կրկին հաստատում է այդ փաստը։ Արշավականները առանց խախտելու երթևեկության սահմանած կարգը ուղղություն են վերցնում դեպի Արարատի մարզ։ Ահա մայրաքաղաքի բանուկ փողոցները հետևում են, և Շարասյունը դուրս է գալիս մայրուղի։ Այն ընթանում է բոլորիս քաջ ծանոթ ճանապարով, իսկ արշավականներին ուղեկցում է հպարտ Մասիս Սարը։ Իսկապես, Արարատ լեռը առանձնահատուկ տեղ ունի յուրաքանչյուր հայի սրտում։ Սրբազան լեռը շատ նկարիչների ու բանաստեղծների ոգեշնչման աղբյուր է հանդիսանում։ Ուզեի մի քանի տող մեջ բերել հայ մեծ բանաստեղծ Շիրազի խոսքերից. «Իմ Արարատ Սուրբ Սարը վես, մեր նախահայր հայքն է կարծես, որ թիկնել է ամպ ու շանթին, ու ծխում է հանց նահապետ խաղաղության չի բուխն իր հին, ու ամպն է ծուխ չիպխի գլխին»։ Բումերանգ արշավախմբի գործունեությունը և այցելությունները Հայաստանի տեսարժան վայրեր հիրավի հարգանքի արժանի նախաձեռնություն, քանի որ այդ նախաձեռնության նպատակներից մեկը այդ տեսարժան վայրերը մեր հիշողություններում մշտապես վառ պահելն է։ Ցանկանում եմ նշել, որ այս անգամ Բումերանգը նպատակակետ է վերցրել Արարատի մարզի Վեդի քաղաքից դեպի Լուսաշող գյուղտանող ճանապարհի մոտակայքում գտնվող Սուրբ Հովանես Կարապետ վանական համալիրը, իսկ մինչ նպատակակետին հասնելը դեռ բավական երկար ճանապարհ կա անցնելու։
Երկնքի կապույտն ու դաշտերի կանաչը հեռվում վերհառնող լեռների ֆոնին հետաքրքիր գունային համադրություն է ստեղծում, գարնանային այս օրը դարձնելով գեղեցիկ ու ջերմ։ Իսկ որ գարունն արդեն թելադրում է իր կանոնները, ապացուցում են ծաղկած ծիրանենիները։ Ճանապարհն անցնում է գյուղական տեղանքով, հետո դրան փոխարինում է գրունտային ճանապարհը, որը մեզ տանում է դեպի լեռան ստորոտը։ Ահա այստեղ սկսվում է իսկական դրախտը դրայվի սիրահարների համար։ Հապա էլ ինչի համար են արշավականները հասել այս գեղատեսիլ լեռնալանջերը։ Օպ, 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 օպ! Դեռ բավական երկար ճանապարհ կա մինչև Սուրբ Հովհաննես Կարապետ վանական համալիր, որն արդեն նշմարվում է լեռնալանջը։ Սակայն այդ ճանապարհը առայժմ լուրջ դժվարությունների առաջ չի կանգնեցրել մեր հաղորդման հերոսներին։ Նրանք առանց մեծ ջանքեր գործադրելու շարժվում են առաջ, սակայն այս ճանապարհները ամենագնացների դիմացկունության յուրահատուկ փորձություն են, որոնք հուսով ենք բումերանգի անդամները հաջողությամբ կհաղթարեն։ Ահա արշավականներից մեկը փորձում է հաղթահարել ձյունակույտը, որ մնացել է դեռ ձմեռվանից։ Նա մի քանի փորձ է կատարում և ի վերջո խրվում ձյան մեջ։ Իզուր չեն ասել, որ ամենագնացները մեքենաներ են, որոնք թաղվում են այնտեղ, ուր սովորական ավտոմեքենաները նույնիսկ չեն էլ հասնում։ Այժմ մարդկային ուժը ցուցադրելու կարիք կա, ինչն էլ իր հոժար կամքով կատարում է Գևորգ Վլասյանը։ Էհե, ինչ արած, եթե համարձակվել ես գալ սարերը առանց ամենագնացի, ուղևորի կարգավիճակում, ուրեմն ստիպված ես սեփական ձեռքերով ճանապարհ բացել ամենագնացների համար։ Այս խոշնդոտը առաջին հայացքից այնքան էլ բարդ չի երևում, սակայն պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ տաքությունից ձյունը փափկել ու ծանրացել է, իսկ ձյան տակ հողը վերածվել է լպրծուն ցեխի, ինչի պատճառով ավտոմեքենաների անվադողերը չեն ապահովում օպտիմալ շփում, և նրանց ստիպված ծուղակից դուրս են բերում ճոպանակի օգնությամբ։ Ապերեյանի Ապետ!
հերթը Mitsubishi Junior-ին է փորձելու իր հնարավորությունները, սակայն նա նույնպես հայտնվում է թակարդի մեջ եւ այստեղ, ինչպես հենց իրենք արշավականներն են ասում, օգնության է հասնում հայրիկը։ Արշավի մասնակիցներից յուրաքանչյուրը փորձում է իր ամենագնացի կարողությունները։ Դե ինչ արած, այսպես էլ է լինում։ Մանկիկները մեծահասակներից առաջ են անցնում։ Ասեմ ավելին, այս դեպքում դրիֆտել են։ Խոչընդոտը փորձում է հաղթահարել շատերի կողմից սիրված Լադանին։ Մոտենում է հաջորդ ամենագնացը։ Իսկ հիմա փորձում է հայրիկը, այսինքն Mitsubishi Pajero-ն։ Ճանապարհի եզրին տեղ-տեղ դրպահպանվում է ձյան շերտը, ինչը վկայում է այն մասին, որ այստեղ ձմեռները բավական խիստ են անցնում, և դեպի Սուրբ Հովհաննես Կարապետ Վանք ուխտագնացությունը պետք է կազմակերպել տարվա միայն տաք ամիսներին, այլապես ձեր ճամփորդությունը կծախողվի։ Վերջապես արշավականները հասնում են նպատակակետին։ Ահա և Սուրբ Հովհաննես Կարապետ Վանքն իր ողջ գեղեցկությամբ։ Այս վանքի կառուցման մասին բավական սուղ տեղեկություններ են պահպանվել, քանի որ հայոց հողը զավթողները դարեր շարունակ փորձել են ջնջել հայկական մշակութային արժեքների մասին ցանկացած հիշատակում։ Հայտնի է միայն, որ համալիրի սպիտակավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին կառուցել է Բութ ճարտարապետը 1301 թվականին։ Այս եկեղեցին խորանի երկու կողմերում ուղանկյուն երկհարկանի ավանդատներով գմբեթավոր դահլիճ է։ Դրա սլացի գլանաձև գմբեթը պսակված է հովանոցաձև ծածկով։ Միակ շքամուտքը գտնվում է արևմտյան կողմում, որը շրջապատված է Սարգիս Վարպետի կողմից հեղինակած բարձրարվեստ հարթաքանդակներով։ Վանական համալիրի մեջ մտնում են նաև ժամատունը, երկհարկ եկեղեցի դամբարանը,
միաբանության շենքերը։ Ջրմուղի եւ ջրամբարի մնացորդները հուշում են, որ ժամանակին այստեղ կյանքը երուն ընթացք է ունեցել։ Այդ մասին են վկայում նաեւ գեղեցիկ զարդաքանդակներով պատշգամբները։ Ավանդական մոմավառություն։ Համաձայնեք, եկեղեցին շունչ է ստանում, երբ նրա պատերից ներս երերում է մոմի թույլ, բայց խավարը ճեղքող լույսը։ Չմոռանանք, որ Բումերանգ արշավախմբի նպատակներից մեկն է տեղադրել արշավախմբի խորհրդանիշ դրոշը՝ ի նշան այն բանի, որ Բումերանգը այցելել է այս հնավայր։ Որոշվում է, որ այն այս անգամ պետք է տեղադրվի ամենաբարձր տեղում։ Վերելքը, ինչպես տեսնում եք, բավական դժվար է, սակայն դա չի կարող կանգնեցնել արշավականներին։ Նրանք չեն հասել այստեղ, որպեսզի ճանապարհի կեսից հետ դառնան։ Վերջապես բարձունքը հաղթահարված է։ Ու մեր հաղորդման պրոդյուսեր և ռեժիսոր Մխիթար Հովակիմյանը արշավախմբի անդամներից Գևորգ Վլասյանի և մյուս անդամների հետ միասին ամրացնում են Բումերանգի խորհրդանիշը։ Իդեպ, սա ամենաբարձր վայրն է, ուր երբևէ ամրացվել է այս դրոշը։ Բացի այն, որ բումերանգցիները, այցելելով Հայաստանի գողտրիկ անկյուններում ծվարած տարբեր հնավայրեր, հասարակության մի զանգվածի համար բացահայտում են մեր հայրենիքի արժեքները։ Կատարում են միազգանվեր գործ ևս։ Շրջակայքը ազատում են աղբից, որը ժամանակի ընթացքում կուտակվել է ոչ այնքան բարեխիղճ ու անհերատես քաղաքացիների պատճառով։ Կարծում եմ, նրանց սկզբունքն է տուր բնությանը այն, ինչը կցանկանայիր ստանալ նրանից։ Այս արշավով էլ ազդարարում ենք արշավների սեզոնի բացումը, այսպես ասած, եւ բոլոր արշավականներին ու ավտոարշավորդներին մաղթում ենք բարի ճանապարհ եւ բոլոր բարձունքների հաղթահարում։ Շնորհակալություն Ավտոդրայվին համագործակցության համար։ Հուսով եմ այս տարի ունենանք դեռ բազմաթիվ արշավներ եւ մեր հեռուստադիտողին կմատուցենք նորանոր անակնկալներ։ Շնորհակալություն։ Ավարտվեց ևս մեկ հանդիպում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Բումերանգ արշավախմբի անդամներին, որ մեզ հաղորդակից դարձրին ճանաչողական ու հայրենասիրական այցելությանը Արարատի մարզի հրաշալիքները։ Սրանք հայ ազգի ստեղծագործ մտքի արգասիքն են, որոնք ժամանակի մեջ մեծ պատմություն են կերտել, և մենք պարտավոր ենք պահպանել դրանք հաջորդ սերունդների համար։ Հա, քիչ էր մնում մոռանայի, եթե դուք բաց եք թողել մեր հաղորդումներից մեկը, կարող եք բացը լրացնել այցելելով www.autodrive.am կայքը։ Կհանդիպենք։Հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոիլ ընկերությունն իր Մոթուլ ապրանքանիշով։
Mobil, Shell, Mobil Mac, Morris, Kicks, Valvoline, Castrol, Lotus, Motul, Lukoil. Անրահայտ նավթարդյունաբերողների բարձրակարգ և օրիգինալ յուղերը Boomerang ավտոյուղման կետում։ Պլյուս իջեցված գներ և անվճար սպասարկում փորձառու մասնագետների կողմից։ Boomerang ավտոյուղման կետ։ Մեր հասցեները՝ Տիչինայի 127 կոտորակի 2, Անդրանիկի 56 կոտորակի 9։